Ազգային անվտանգության ծառայությունը մանրամասներ է հայտնել Դավիթ Տոնոյանի գործի մասով։ ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում շարունակվում է ՀՀ զինված ուժերի կարիքների համար ռազմամթերքի մատակարարման գործընթացում ՀՀՊՆ եւ զինված ուժերի բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից պաշտոնյական լիազորությունները չարաշահելու եւ պաշտոնյական կեղծիքները կատարելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը, որի շրջանակներում առանձնապես խոշոր չափերի հափշտակություն կատարելու կասկածանքով ձերբակալվել են 2018-ից 2020 թվականներին ՀՀ պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցրած ԴՏՆ, ինչպես նաեւ մատակարար
կազմակերպության տնօրեն ԴԳ-ն։ Նույն օրը վերջիններս առանձնապես խոշոր չափերով 2 միլիարդ 277 միլիոն 323 840 ՀՀ դրամ գումար հափշտակելու եւ կեղծիքներ հանրորեն վտանգավոր արարքներ կատարելու համար ներգրավել են որպես մեղադրյալ եւ միջնորդություններ են ներկայացվել դատարան կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Բացի այդ, քրեական գործի շրջանակներում նյութական ծանր հետևանքների առաջացման պիշանությունը չարշահելու եւ պաշտոնյական կեղծիքներ կատարելու համար քրեական հետապնդումներ են հարուցվել նաեւ ՀՀ զինված ուժերի նախկին եւ ներկա այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց նկատմամբ։ ՀՀ ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ քրեական գործով շարունակվում են ձեռնարկվել մեծածավալ օպերատիվ հետախուզական եւ քնչական գործողություններ։ Պետության առանձնապես խոշոր չափերի գույքը հափշտակելու հանցավոր մեխանիզմի ամբողջական պատկերի բացահայտման դեպքի հետ առանջություն ունեցած այլ պաշտոնատար անձան գործողություններ անհատականացնելու եւ դրանց նկատմամբ քրեական հետապնդումներ սկսելու ուղղությամբ։ Հաշվի առնելով քրեական գործով հանրությանը թույլատրելի չափով իրազեկելու առաջնահերթությունը, ՀՀ ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ պարբերաբար իրազեկումների ձևով տեղեկություններ կտրամադրի հանրային հնչեղություն ունեցող սույն քրեական գործի նախաքննության ընթացքի եւ դրա արդյունքների վերաբերյալ։ Միաժամանակ տեղեկացնում ենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության անհանդուրժողական եւ հետեւողական պայքարը տանելու պետական հիմքերը թույլատրած ՀՀ զինված ուժերի համար անորակ եւ տեխնիկական նորմերին չհամապատասխանող զենք զինամթերքի ձեռքբերման եւ այդ գործընթացներում թույլ տրված ապօրինությունների բացահայտման մեղավոր բոլոր անձանց նկատմամբ քրեական հետապնդումներ հարուցելու եւ պատճառված վնասը վերականգնելու ուղղությամբ։ Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Հարց իրավապահ մարմինների ղեկավարներին, հատկապես դատա իրավական համակարգի պատասխանատուներին, արդարադատության նախարարին եւ ԲԴԽ-ին։ Հասարակությանը շատ է հուզում, ինչու այսքան ժամանակ անց ճաղերի հետևում չեն Ֆլեշի Բարսեղն ու Սերժը։ Հերիք չէ նրանք գտնվում են ազատության մեջ, դեռ մի բան է, նրանց բիզնեսները ժամ առ ժամ օրորի ծաղկում եւ հզորանում են։ Մեր երկիրն ու ժողովրդին թունավորելով վատ որակի նավթամթերքներ ներկրելով, որի որակի չափանիշները հակասում է թե մեր երկրի օրենսդրությանը, թե եվրոպական նորմերին։ Նրանք օգտվելով առիթից, որ Հայաստանը չունի միջազգային չափանիշներին համապատասխան սերտիֆիկացման լաբորատորիա, երկիր են ներկրում 40-ից 100 անգամ բարձր ծծմբական թթու պարունակող վառելի, որը շատ թունավոր է եւ ազդում է մարդու մաշկի լորձաթաղանթի մեմբրաների շնչուղիների վրա, պատճառելով քիմիական այրվածքներ։ Շնչառության ժամանակ օրգանիզմում առաջանում են նաեւ թթվասնային քաղց, հաս, բրոնխիտ եւ այլն։ Ծծմբական թթվի առավելագույն թույլատրելի կոնցենտրացիան օդում 0.1 միլիգրամ մետր խորանարդում միջին, մթնոլորտային օդում 0.3 միլիգրամ մետր խորանարդում, մահացու դոզան կազմում է 0.18 միլիգրամ լիտրում 60 րոպեում, որը վտանգավոր է շրջակա միջավայրի համար եւ կարող է հանգեցնել թթվածնային անձրևների տեղալուն։ Փոխանակ մենք պայքարենք ազգադավ Ղարաբաղի դաշնակցական խունտայի կողմից թունավոր վարելիքի ներկրման դեմ, դեռ որոշ անբաններ մասնակցում են նրանց կողմից կազմակերպված սադրիչ գործողություններին, ամուլսարի հանքի շահագործմանը դեմ, որով նրանք ցանկանում են մեր տնտեսությունը քանդել ներսից։ Ավելին, ֆլեշ ընկերությունը, որը ստեղծվել է 1996 թվականին ԱԱԾ-ի ֆինանսական հաշիվների միջոցով, այդ ժամանակ ոչ բարով մերժված Սերժի թողտվությամբ, այսօր քողարկված կերպով ստեղծել է մի քանի դուստր բլեֆ ընկերություններ նավթամթերքների շուկայում իր մենաշնորը պահպանելու համար։ Շարունակելի, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։